Ժամը 17-ն է, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է, բարեցեց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել անվտանգության խորհրդի ընդլայնված կազմով խորհրդակցություն։ Վարչապետն ասել է, որ առաջիկայում այդպիսի խորհրդակցություններ ավելի հաճախ են լինելու, որպեսզի գործողությունները լինեն համադրված։ Կարևոր է համարվել խորհրդակցության Արցախի Հանրապետության նախագահի մասնակցությունը տեղեկատվության փոխանակման, մարտավարական և ռազմավարական առումով հետագա անելիքների պլանավորման համատեքստում։ Արցախում որոնողական աշխատանքի ընթացքում հայտնաբերվել է 1 զինծառայողի և 3 քաղաքացիական անձի աճյուն։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեղեկացրել է, որ քաղաքացիական անձանց ինքնությունը հայտնի է։ Հադրութի Դրախտիկ գյուղում հայտնաբերվել է տարեց կնոջ Մարինա Հայրապետյանի մարմինը։ Հադրութի Ազոխ գյուղից հայտնաբերվել են Սերժիկ Ավաքյանի և Յուրա Արուշանյանի մարմինները։ Նրանք նույնպես տարեց անձինք են։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն քաղաքացիական անձանց զոհվելու հանգամանքի պարզելու համար։ Մեխակավանում հայտնաբերվել է 1 զինծառայողի աճյուն, որը նախնական տվյալներով կամավորական է։ Առ այսօր հայտնաբերվել է 1251 զինծառայողի և քաղաքացիական անձի աճյուն։ Այսօր որոնումները շարունակվում են Վարանդայում, Իշխանաձորի ու Այգե Հովիտի, նաև Որոտանի Դավթոմաս ուղություններով։ Խորհրդարանն արտահերթ նիստում քննարկում է բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում առաջադրված թեկնածու Գագիկ Ջահանգիրյանի և Դավիթ Խաչատուրյանի ընտրության հարցը։ Թեկնածուներին առաջադրել է ազգային ժողովի Իմքայլը խմբակցությունը։ Ելույթում Գագիկ Ջահանգիրյանը խոսել է անկախ դատական համակարգի մասին, նշել, որ բարձրագույն դատական խորհրդի հիմնական առաքելությունը դատարանների անկախության երաշխավորումն է։ Ըստ Ջահանգիրյանի, սահմանադրական և օրենսդրական երաշխիքները բավարար են այդ մարմնի անկախ գործունեությունն ապահովելու համար։ Ինչ վերաբերում է դատարաններին, ապա թեկնածուի կարծիքով գործադիրից և օրենսդիրից անկախ լինելը դեռ անկախության երաշխիք չէ։ Գագիկ Ջահանգիրյանն անդրադարձել է նաև մարտի 1-ի գործով դատական նիստերին և այն հանգամանքին, որ բուն դատավարությունը տևական ժամանակ է չի մեկնարկում։ Ջահանգիրյանի բնորոշմամբ իրավիճակն աննորմալ է։ Երևում է, որ դա պաշտպանական տակտիկա է։ Հիմա ինչ նպատակ են հետապնդում, ինձ թվում է հասկանալի է, ինչ են հետապնդում։ Նույնիսկ պատասխանել չարժի, բայց որ դա աննորմալ երևույթ է, և ես չեմ հիշում գոնե 90-ական թվականներից ի վեր, երբ որ եղել եմ այդ ոլորտում, աշխատել եմ, որևէ դատաքննություն, որի նախապատրաստական փուլը գոնե 1-2 ամսից ավել տևի, էլ չեմ ասում տարի ու կես եւ այլ, դա աննորմալ երևույթ է։ Այստեղ լուրջ մտորելու տեղի կա, լուրջ խորելու տեղի կա։ Ես նաև հիմա այդպես լուծում չունեմ, ասեմ, թե ինչ պետք է արվի, հատկապես բարձրագույն դատական խորհուրդը ինչ պետք է արվի, անի, որպեսզի դա արագանա, բայց որ այդ գործընթացը չափից ավել, այսպես արհեստական ձգձգվում է, ես ինչ տեղում մեկը մի բան հայտարարեց, մի թուղթ ստորագրեցին, հիմա բացարդների ու չգիտեմ ինչերի նոր շարք է սկսվել, ես ինչ երկրի, ես ինչ նախարարը սենց բան ասեց, հիմա նորից բացարդներ, ինձ թվում է դա իրավունքի չարաշահում է։ Լուսավոր Հայաստանը բոյկոտել է բարձրագույն դատական խորհրդի անդամների ընտրության հարցով հրավիրված արտահերթ նիստը։ Խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանը պարզաբանել է, որ դա քաղաքական որոշում է, թեև նրա խոսքով խնդիրներ չեն տեսնում Իմքայլի առաջադրած տեխնացուների մասնագիտական հմտությունների հետ։ Սիմոնյանը նաև հայտարարել է, որ իշխանությունը զրկել է ընդդիմությանը դատաիրավական բարեփոխումներին մասնակցելու պրոցեսից և իրենք իմաստ չեն տեսնում ներկա լինել ու քվեարկել բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրությանը։ Նիստին և քվեարկությանը չի մասնակցելու նաև Բարգավաճ Հայաստանը։ Խմբակցության պատգամավոր Իվետ Ատոնոյանը նշել է, որ դա քաղաքական որոշում է և ըստ նրա բարձրագույն դատական խորհրդի անդամների ընտրությունը հիմա քննարկման կարևոր հարց չէ։ Ասում եք, խնդիր չունենք այն թեկնածուների հետ, որոնց ներկայացրել է իշխանությունը, պրոֆեսիոնալներ են, իրենց գործի հմուտ վարպետներ, բայց միևնույն ժամանակ ասում եք, չենք մասնակցում այդ գործընթացին, որովհետև դրանք իշխանության թեկնածուներ են։ Ձեզ համար հիմա մասնագետն է կարևոր, թե քաղաքական այդ ներքին պայքարը։ Ճիշտ հարցեք վարձացնում, նորից եմ կրկնում, այստեղ ներքին քաղաքական պայքար չէ, այստեղ քաղաքական որոշումներով պայմանավորված դատաիրավական բարեփոխումներ իրականացնելու մեջ է հարցը։ Երբ որ իշխանության ներկայացուցիչները անտեսում են ընդդիմության ներկայացուցիչների որևէ ակնարկ, որևէ փորձ, օգուտ, գործողություն այդ բարեփոխումների մեջ ավանդ ունենալու,
апа элинч имастуни ндимутсян неркаашнери хамар вореве айл горцогоцун катареле менг ченк маснакцел бовандакаин кыннаркумнерум хортаранакан дахличум ев бнаканабар ченк маснакцелу наев квяркутсяна айсор мер еркри мер петутсян ев караварутсян оракаркум петке линен ми анкамайн айл харцер ев айстег датакан хамакаркум тегли унецох инчфор кехт оракарков арач бервац харцер ев базматив айл харцер парзапес тех чунен мер оракарку. Արձագույն դատական խորհրդի անդամի թեկնածուները արձագանքել են ընդդիմության նիստը և քվեարկությունը բոյկոտելու փաստին, նշելով, որ դա լուսավորի ու բարգավաճի իրավունքն է։ Արձագույն դատական խորհրդի անդամի թեկնածու փաստաբան Դավիթ Խաչատուրյանը մեկնաբանել է նաև այն փաստը, որ ինքը հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի եղբայրն է և վստահեցրել է, որ դա իրեն չի կաշկանդում։ Հարցերը սպառված չեն, վերաբերում եմ փիլի սոփայորեն, կհետևեք քվեարկություններին, ես բոլոր երկու ընդդիմադիր խմբակցությունների, անկախ պատգամավորների հետ հանդիպել եմ, հանդիպումները, քննարկումները անցել են շատ ջերմ, բարեկամական մթնոլորտում։ Իրանց դիրքորոշմանը նորմալ եմ վերաբերվում, դա իրանց լեգիտիմ քաղաքական գործունեության արտացոլում այդ։ Մամուլը երեք նաև գրեց, որ դուք Սասուն Խաչատրյանի եղբայրն եք, այդ փաստը ձեզ չի կաշկանդում։ Ոչ մի կերպ չի խոչընդոտում, որովհետև նախ ՀԿՑ-ն քննում է բոլոր այդ նախաքննական մարմինների կտրվածքով 5%-ից պակաս գործերը, ինչքան ես վիճակագրությամբ տեղյակ եմ կամ հիշում եմ, բացի այդ, եթե կաշկանդող իրոք համակարգ լինի, այսինքն իրավիճակ լինի, հանգամանք լինի, բնականաբար սա գործում արդեն տվյալ գործով որպես դատարան, դատավոր, իսկ ԲԴԽ-ն հանդեսագալիս որպես դատարան, գիտեք, չէ, որոշակի վարույթների շրջանակներում այդ դատավորի անաչառության ապահովման երաշխիքը։ Դատարանը մերժել է Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների մեղադրող դատախազներ Արթուր Դավթյանին, Պետրոս Պետրոսյանին և Գևորգ Բաղդասարյանին հայտնած բացարքները։ Նախագահող դատավոր Աննա Դանիբեկյանը հրապարակել է որոշումը և հայտնել դատախազներին, որ Ռոբերտ Քոչարյանի գործով վարույթից հեռացնելու վերաբերյալ որոշումը բողոքարկման ենթակա չէ։ Հաջորդ դատական նիստը փետրվարի 2-ին է։ Պատերազմի զինհաշմանդամները կարող են մասնակցել անվճար վերապատրաստման դասընթացների։ Բարձր տեխնոարդյունաբերության նախարարությունն առայժմ քննարկում է գործընկերների ցանկը մեկնարկի մասին Կիրազեկեն լրացուցիչ։ Վերապատրաստվել կարող են ոչ միայն 44-օրյա պատերազմի, այլև առհասարակ արցախյան բոլոր, նաև հուլիսյան պատերազմի մասնակիցները։ Ռազմիկի հաջողության ուղին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը այսպես է վերնագրել զինհաշմանդամների և պատերազմի մասնակիցների վերապատրաստման ծրագիրը։ Կրթական ծրագիրը ունենալու է նաև գործնական պարապմունքի հնարավորություն։ Կտա իրենց արդեն վստահաբար մուտք գործել ոլորտ, այդ ծրագիրի կոնցեպտը արդեն պատրաստ է, այս պահին քննարկումներ են գնում վերջնականացնելու համար կոնցեպտը և գործընկերների ցանկը։ Երբ հայտարարվի IT ծրագրի մեկնարկը, լրացուցիչ կտեղեկացվի, ինչպես կարելի է դիմել նախագծին մասնակցելու համար։ Անահիտ Սարգսյանի խոսքով պատերազմի մասնակիցների համար դասընթացը ամբողջությամբ անվճար կլինի, չկան սահմանափակումներ։ Ոչ միայն վերջին պատերազմի մասնակիցներին է սա վերաբերվելու, այլ առհասարակ եւ ապրիլյան, եւ հուլիսյան, եւ նաեւ առաջին արցախյան պատերազմի մասնակիցներին, բոլորին է վերաբերվելու, եւ որևէ սահմանափակում չի լինելու, ուղղակի պիտի իրենց ինգրկուկը կցեն փաստաթղթերի մեջ եւ ամբողջությամբ անվճար հնարություն կունենան կրթություն ստանալ բարձր տեխնոլոգիական ոլորտում։ Դասընթացների մի մասը նախատեսված է առցանց, դրանք կվարեն մասնագիտական ժյուրիի ընտրած մասնավոր ընկերությունների ներկայացուցիչները նախարարության հայտարարած դրամաշնորով։ Ամեն ինչ անելու ենք, աշխատելու ենք ընկերությունների հետ բարձր տեխնոլոգիական ոլորտի, որպեսզի կարողանանք սենց հասնենք մեր վերջնական նպատակին և ինչ որ մի տոկոսի կարողանանք ապահովել աշխատանքով։ IT ոլորտը ծրագրավորումը մեծ հնարավորություն են հատկապես տեղաշարժի խնդիր ունեցող զինծառայողների համար։ Ժամանակակից տեխնոլոգիաները այլ հաշմանդամության ձևեր ունեցող անձանց են թույլ տալիս, որ կարողանան աշխատեն բարձր տեխնոլոգիաների ոլորտում, և բացի դրանից պետությունը ունի նաև հաշմանդամների համար որոշակի, այսինքն այն կազմակերպությունները, որոնք որ հաշմանդամներին աշխատանքի են վերցնում, իրենք ունեն որոշակի ֆինանսավորում պետության կողմից, որ կարողանան աշխատատեղը հարմարեցնեն։ Նման հնարավորություններից մեկն էլ պատերազմից առաջ մեկնարկած մասնագետների պատրաստման բուհ մասնավոր հատված գործակցություն ծրագիրն է, որն այս տարի ևս կշարունակվի։ Դրամաշնորի պայմանների մեջ հատուկ կշեշտվի զինհաշմանդամների ու պատերազմի մասնակիցների համար ծրագիրը անվճար է։ Մայա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։
Коронавирусից հետո երեխաների մոտ հնարավոր է իհայտ գան Կավասակիի հիվանդության ախտանշաններ։ Հետևանքները մտահոգիչ չեն, պարզապես բժիշկներն անհանգստանում են, որ ծնողները կարող են շփոթել նմանատիպ այլ հիվանդությունների հետ։ Ցուցիչները շատ են ու տարբեր՝ մաշկի ցանից մինչև մկանային ցավեր։ Կորոնավիրուսի բռնկումը հենց հանդարտվում է մանկական հիվանդանոցներում է հոսքն ավելանում։ Նախկինում այլ հիվանդություններից հետո երեխաների մոտ առաջացող Կավասակիի համախտանիշն այժմ ի հայտ է գալիս կորոնավիրուսի հետևանքով, բայց ոչ թե բուն Կավասակի է, այլ կոչվում է Կավասակիանման հիվանդություն։ Հաղթանշանները ու հիվանդության ընթացքը գրեթե չեն տարբերվում, բայց COVID-ի հետևանքով առաջացողի դեպքում, եթե բուժումը ուշանա, հնարավոր են նաև լրացուցիչ բարդություններ։ Քանի որ ինքը իրենց ներկայացնում է միջին տրամաչափի անոթների բորբոքում, բոլոր օրգան համակարգերի կողմից կարող են ունենալ բորբոքային փոփոխություններ, այդ թվում նաև սրտի կողմից, ու հաճախ հանդիպող բարդությունը դա սրտի ախտահարումն է ու սիրտը սնուցող անոթների, կորոնալ անոթների ախտահարումը։ Ի դեպ, հիվանդության ընթացքն այնպիսին է, որ ծնողները հնարավոր է շփոթեն այլ հիվանդությունների հետ։ Այդ պատճառով մասնագետները խորհուրդ են տալիս, եթե ձեր երեխան կորոնավիրուսով վարակվելուց մի քանի շաբաթ անց ունենա այս ախտանշանները, անպայման դիմեք բժշկի օգնությանը։ Մաշկային ու լոծաթաղանթային բորբոքումները, որոնք կարող են հանդես գալ աչքերի բորբոքմամբ, առանց արտադրությամբ սկլերաների կարմրությամբ, մարմնի ցանավորում, վերջույթների այտուցներ, կոպերի այտուց, արտահայտված հոդամկանացավեր, գլխացավեր, ընդհանուր թուլություն, շատ հաճախ նաև հանդիպում է ստամոք սաղիքային տրակտի ախտահարման երևույթները։ Վախենալ պետք չէ, բայց զգուշությունը պարտադիր է։ Սա հազվագյուտ հիվանդություն է, բայց օրինակ միայն Արաբկիր բուժկենտրոնում COVID-ի ի հայտ գալուց հետո նույնքան դեպք է արձանագրվել, որքան վերջին 10 տարիների ընթացքում տարբեր վիրուսների հետևանքով։ Պանդեմիայի սկզբից հետո մինչ այժմ բուժվել է 53 երեխա։ Կորոնավիրուսի հետևանքով առաջացած Կավասակիանման հիվանդությունը չբուժելու դեպքում կարող են ախտահարվել ոչ միայն սիրտը, այլ նաև սրտի փականները ու սիրտը պատող թաղանթը։ Կավասակին ու Կավասակիանման հիվանդությունը վարակիչ չեն, սա վարակի հետևանքով առաջացած բարդություն է։ COVID ասոցացված լինելու դեպքում իր բարդությունների զարգացումը, ընթացքի բարդացումը կարող է շատ արագ ընթանալ, նշանների ի հայտ գալը, շոկային վիճակի ի հայտ գալը կան ժամանակում է լինում։ Ի դեպ, եթե մինչև այժմ մասնագետները կարծում էին, որ Կավասակին հանդիպում է մինչև 5 տարեկան երեխաների մոտ, կորոնավիրուսի ի հայտ գալուց հետո կարծրատիպը կոտրվել է։ COVID-ի առաջացրած այս բարդությունը հանդիպել է նույնիսկ մինչև 17 տարեկանների մոտ, միջին տարիքը 7-ից 8-ն է։ Կավասակիանման հիվանդությունը կանխորոշել, կանխարգելել հնարավոր չէ։ Պարզապես կորոնավիրուս տարած երեխաների ծնողները պետք է ուշադիր լինեն բժշկի նշած հաղթանշանների հանդեպ։ Ռուզաննա Վարդերեսյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։ Այսօր մարդ մեղեդու 100 ամյակն է։ Մեծանուն հայ կոմպոզիտոր, դաշնակահար, խորհրդային միության ժողովրդական արտիստ, պետական մրցանակների դափնեկիր Առնո Բաբաջանյանը ծնվել է Երևանում 1921 թվականի հունվարի 22-ին։ Արամ Խաչատրյանը դեռ 5 տարեկանում, նկատելով Բաբաջանյանի տաղանդը, որոշում է, որ տղան պետք է երաժշտությամբ զբաղվի։ Բաբաջանյանը 1950-ից 1956 թվականներին դասավանդել է Երևանի կոնսերվատորիայում, 1956-ից ապրել և աշխատել է Մոսկվայում։ Հանրահայտ են Բաբաջանյանի երկրագնդի «Լավագույն քաղաքը», «Կամուրջներ», «Գուշակիր ցանկությունս», «Միշտապիր» և այլ երգեր։ Մեծանուն կոմպոզիտորի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ ստեղծվելու է տարվա ընթացքում հոբելյանական միջոցառումները համակարգող կառավարական հանձնաժողով, նաև այսօր անցկացվում են հոբելյանական միջոցառումներ։ Առավոտյան նրա արվեստի երկրպագուներն այցելել են Շիրիմին, ապա Բաբաջանյանի արձանի մոտ տեղի ունեցել փոքրիկ համերգ։ Կոմպոզիտորի ստեղծագործությունները վերածվել են լավատեսության, սիրո, քաղաքային կյանքի ու կենցաղի սիմվոլների։ Դժվար է օրինակ պատկերացնել Երևանն առանց Բաբաջանյանի առաջին սիրո երգը և
Երևան ստեղծագործությունների։ Եվ այսօր մեր բարդ իրականությունում Բաբաջանյանի արվեստը պետք է հնչի ավելի մեծ ուժով և ամենուր ամրապնդելու համար մեր լավատեսությունը, ապրելու և արարելու մեր կամքը։ Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի մեծ դահլիճում Ռուսաստանի պաշտպանության նախարարության սիմֆոնիկ նվագախմբի մասնակցությամբ տեղի է ունեցել Առնո Բաբաջանյանի երաժշտության փառատոն։ Հնչել են կոմպոզիտորի հայրենական գանձարանի Ոսկե ֆոնդում ընդգրկված դասական ստեղծագործությունները։ Սա խորհրդային և հայ անվանի կոմպոզիտոր ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Առնո Բաբաջանյանի ծննդյան 100-ամյակի առաջին հոբելյանական համերգն էր, որով վստահությամբ բացվել է Բաբաջանյանի տարին Ռուսաստանում և աշխարհում։ Մոսկվայի կոնսերվատորիայի մեծ դահլիճում կրկին Բաբաջանյան էր հնչում։ Մաեստրոյի ծննդյան 100-ամյակի սկիզբն ազդարարվեց այն քաղաքում, որտեղ իր կյանքի մեծ մասն անցկացրել է Երևանցի կոմպոզիտորը։ Չայկովսկու շրջանավարտը լայն հանրությանն ավելի շատ հայտնի է երգի ժանրով, սակայն այս անգամ Բաբաջանյանի հարազատ կրթօջախում հնչեցին կոմպոզիտորի դասական ստեղծագործությունները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության սիմֆոնիկ նվագախումբը գնդապետ դիրիժոր Դուրիգինի հրահանգներով համերգը բացեց սիմֆոնիկ նվագախմբի համար Պոեմ Ռապսոդի։ Центральный военный оркестр Министерства обороны Российской Федерации. Ռուսաստանի պաշտպանության նախարարության սիմֆոնիկ նվագախումբը երկար տարիներ համագործակցում է Բաբաջանյան հիմնադրամի հետ։ Մեզ բախտ է վիճակվել երկու անգամ լինել Հայաստանում, ներկայանալ այնտեղ, որտեղ ծնվում են այսպիսի բացառիկ երաժիշտներ։ Մեծ թվով կոմպոզիտորներ կան, որոնց երաժշտությունը չի հնչում, իսկ Բաբաջանյան միշտ է հնչում։ Ճակատագրի բերմամբ մանկապարտեզի ավարտական խմբում այլ երեխաների շարքում Առնոյի լսողությունը ստուգել էր Արամ Խաչատրյանն ու խորուր տվել լրջորեն նվիրվել երաժշտության։ Այդպես էլ եղավ։ Մոսկվայում Հայաստանի կուլտուրայի տանեկից ստուդիայում Լիտվինսկու Պեյկոյի Ռոգալ Լևիցկու ղեկավարությամբ պարապմունքները հզոր ազդակ եղան ստեղծագործական այն ինքնահաստատման, որի առաջին տպավորիչ արտահայտություններից էր Պոլիֆոնիկ Սոնատա Դաշնամուրի համար, իսկ ստեղծագործական անհատականությունը դրսևորվեց Դաշնամուրի և նվագախմբի համար գրված հերոսական բալադում։ Նաև բալետային սուիթ Ձոն Հայաստանին, Սերենադ և Իմ Սիրտը Լեռներում է պիեսները Շեփորի և նվագախմբի համար Ալմաաթա կոչվող դահլիճ ում կատարեցին ջութակահար Հայկ Գազազյանը, դաշնակահար Նիկիտա Գալակտյոնովն ու շեփորահար Երշովը։ Հերոսական բալադը վսեմ զգացումներ է արթնացնում, որը վկայում է այն մասին, որ մեզ հետ վառ աստղ էր, և դա իսկապես մեծ երջանկություն է բոլորի համար։ Ջութակի կոնցերտը, որ ես կատարեցի, ճիշտ ասած, ես այդ կոնցերտի մասին երևի իմացել եմ մի 5-6 տարի առաջ, այսօր առաջ անգամ եմ կատարում։ Համավարակով պայմանավորված վերջին 1 տարվա ընթացքում պասիվացած հայ-ռուսական մշակութային կյանքը նոր շունչ առավ Բաբաջանյանական հնչյուններով, չնայած որոշ սահմանափակումների համերգը կայացավ։ Առնո Բաբաջանյանի ֆոնդի հիմնադրամի հետ միասին մենք որոշեցինք, որ այս տարի երկու մեծ միջոցառում կլինի, սրանով մենք սկսենք որպես դասական երաժշտության կամ դասական արվեստի հատված, իսկ ամռանը կամ միգուցե աշնանը ավելի էստրադային ժառանգությանը կնվիրենք և ավելի մեծ միջոցառում կլինի։ Այն երաժշտությունը, որ այսօր հնչում է, պետք է ոգեշնչի մեզ ապագայի հանդեպ, և պետք է ամեն ինչ անել առավել ամրապնդելու հայ-ռուսական պատմական կապերը։ Ամբողջ տարվա ընթացքում Ռուսաստանի տարբեր շրջաններում, հեռավոր արևելքից մինչև Կալինինգրադ, Հայաստանում, Գերմանիայում, Ղազախստանում, Ղրղստանում կանցկացվեն կոմպոզիտորի ստեղծագործությանը նվիրված տարբեր միջոցառումներ։ Փառատոնը կավարտվի աշնանը Մոսկվայում Կրեմլի պետական պալատում։ Մեր Եգորյան, Արտակ Ավանդյան, Դուրեր, Մոսկվա։